Բարև ղեկավարություն, պարոն Կարապետյան, տիկնայք եւ պարոնայք, գուցե ասելիկս ուղի շատ առանցություն ունի համաձայնագրի հետ, բայց մի առաջարկ դիտարկում կա, որ ես անպայման ուզում եմ հնչեցնել։ Պարոն Կարապետյան, ձեզ մասնավորապես որպես կառավարության անդամի եւ հույս ունեմ, որ առաջարկը նաեւ կհասցնեք կառավարություն եւ քննարկման առարկա դառնա։ Գիտեք, վերջին օրերին հատկապես ֆինանսատնտեսական եւ ապրանքային շուկայում տեղի ունեցող վայրի վերումների ֆոնին իմ կարծիքով առավել անհասկանալի է դառնում կառավարության որոշումը 12 օր որ ոչ աշխատանքային օր հայտարարելու մասին։ Եվ վախենան, որ 12 օր ոչ աշխատանքային օրեր անցկасնելուց հետո եւ կառավարությունը պետական հիմնարկները նա կենտրոնական բանկը բանկային համակարգը ընդհանրապես փակված լինեն, վախենան, որ շատ հնարավոր է, որ 12 օր հետո ողզվի հունվարի 13-ին, որ առանց այն այն վերահսկելի իրավիճակը ընդհանրապես դուրս է եկել վերահսկողությունից, ես առաջարկում եմ եւ կարծում եմ արժե, որ կառավարությունը վերանա իր որոշումը քննարկի եւ կարծում եմ շատ դรามաբանական կլինի, որ ն առավելագույնը հունվարի 1-ը, 2-ը եւ 6-ը 7-ը լինեմ ոչ աշխատանքային օր, որ, որเปզի ժողովուրդը մարտի հանրությունը գոնե որոշակի օպերատիվ աշտոնական տեղեկություններ ստանալու հնարավորություն ունենա իրավիճակի մասին։ Ես չեմ ասում, որ ça կարող է շատ հարմար առի դառնալ, որเปզի վերջո կառավարությունը օկնի հանրությանը, որเปզի այդ մերելոցների ոչ այնքան ն ոչ այնքան պատշաճ քաղաքական եւ պետական կարգի առումով այդ ավանդույթը ոչ վաղանցալի վերջով վերանայվի հույսունեմ այս առաջարկը կփոխանցեք կառավարությանը եւ առիթի դեպքում նաեւ կքննարկեք շնորհակալություն շնորհակալություն պարոն Փաշինյան ձեր մտահոգությունները ես կփոխանցեմ